Աշխարհում առաջին լուսագնացը ստեղծել է հայ գիտնական Ալեքսանդր Քեմուրջյանը։ Նրա գյուտը լուսին է հասել 1970 թվականին ու կարևոր տեղեկություններ հաղորդել լուսնի մակերևույթի բաղադրության մասին։ Մեր հայրենակից է եղել է լուսագնաց առաջին լաբորատոր կայանի գլխավոր կոնստրուկտորը։ Լուսագնաց առաջինն աշխարհում առաջին տիեզերական հեռակառավարվող ինքնագնաց սարքն է, որը նախատեսված էր տիեզերական մարմնի մակերևույթին աշխատելու համար։ Աշխարհում առաջին լուսագնացը լուսնի վրա անցկացրել 15 լուսնային օր 1970-ի նոյեմբերի 17-ից 1971 թվականի սեպտեմբերի 14-ը։ Ալեքսանդր Քեմուրջյանը ծնվել է Վլադիկավկազում 1949-ին, ընդունվել է Մոսկվայի Բաումանի անվան տեխնիկական ինստիտուտ, սակայն հայրենական պատերազմի պատճառով ժամանակավորապես ընդհատել է ուսումն ու թեև օրենքով ազատված էր բանակից, 1942 թվականին մեկնել է ռազմաճակատ։ Պատերազմի ընթացքում հասցրել էր ավարտել Լենինգրադի հրետանային ուսումնարանը։ Ինստիտուտն ավարտելուց հետո աշխատել է Լենինգրադի Տրանսմաշ համամյութենական գիտահետազոտական ինստիտուտում, որտեղ էլ տարիներ անց ակադեմիկոս Սերգեյ Կորոլյովին ներկայացնում է լուսագնացի իր նախագիծն ու նրա աջակցությամբ կյանքի կոչում այն։ 1986 թվականին Չեռնոբիլի ատոմակայանի աղետի հետևանքները վերացնելու համար Քեմուրջյանի նախաձեռնությամբ ստեղծվում է ռոբոտատեխնիկական մի համալիր սարքավորում, որի օգնությամբ առանց մարդկային կյանքեր վտանգելու մաքրվում են փլուզված կայանի մնացորդները։ 1910 թվականին Ռուսաստանի Տիեզերագնացության Ֆեդերացիան Քեմուրջյանի անունով հուշամեդալ է թողարկում, որով պարգևատրվում են տիեզերագնացության մեջ զգալի ավանդ ունեցողներն ու տիեզերագիտության հետ կապված գյուտերի հեղինակները։ Ադրբեջանցի զինվորականները շուրջ 10 օր առաջ 5 նոր վրաններ են խփել ու ամրացրել ներքին հանդիվարչական տարածքում, տեղեկացրեց գյուղի վարչական ղեկավար Խաչատուր Բաղդասարյանը։ Գյուղի վարչական տարածքն են մտել 800-900 մետր իրենց դիրքից իջել են մեր տարածք։ 5 հատ վրան կա, մեկ էլ խրամատներ են փորում, մանրամասնեց նա։ Ռուսական կողմի նահազանգել են, սպասում են, ասում է համայնքապետը։ Մեր համապատասխան բաժնի պետը պաշտպանության գծով իրենց հետ կապվել է, խոսացել է։ Դե առայժմ ոչ մի բան չկա, գերեզմաններն էլ են դիտարկվում, խմելու ջուրն էլ է վտանգի տակ, արոտավայրերն էլ են վտանգի տակ։ Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը խորհրդարանում լրագրողների հարցինի պատասխան հայտարարեց, Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանցիները չեն մտել։ Այս պահին իրավիճակը կայուն է, սակայն չի կարելի բնորոշել, որ խնդիր չկա, ոչ Հայաստանի սուվերեն տարածք չեն մտել։ Պաշտպանության նախարարության լրատվական ծառայությունից նույնպես կտրականապես հերքում են ադրբեջանական ստորաբաժանումների առաջխաղացման մասին լուրը։ Ավելի ընդարձակ պարզաբանմամբ, այդ հատվածը գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ, ադրբեջանական զինվորականներն ընդամենը վերադառնում են այդ դիրքեր։ Նշված հատվածում, որը գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, ադրբեջանական ստորաբաժանումներն ունեն մի քանի դիրք, որոնք ահավորված չլինելու պատճառով ձմեռային ժամանակահատվածում հնարավոր չէ օգտագործել։ Հիմա կապված եղանակային պայմանների փոփոխության հետ ադրբեջանական զինվորականներն ընդամենը վերադառնում են այդ դիրքեր։ Ոչ մի առաջխաղացման մասին խոսք լինել չի կարող, ինչպես սահմանի, այդպես էլ մնացած բոլոր հատվածներում։ Հայաստանի զինված ուժերը լիարժ
Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանը Բրյուսելում հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Միրչա Ջոաննայի հետ, քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր, հաղորդում է ԱԳՆ-ն։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում և Լեռնային Ղարաբաղում առկա իրավիճակը, Ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքերը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելուն ուղղված գործողությունները, քաղաքացիական բնակչության նկատմամբ հոգեբանական ճնշումների գործադրման փաստերը։ Արդեն 10-րդ օրն է Արցախում գազ չկա, Արցախի տեղեկատվական շտաբից երեք հայտնեցին, սկսվել են գազի վնասված խողովակի վերանորոգման աշխատանքները։ Համաձայնություն է ձեռք բերվել, որ կարճ ժամկետներում գազը կվերականգնվի։ Արարատ Միրզոյանը, որ նախորդ շաբաթվա վերջին Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակներում հանդիպում էր ունեցել թուրք գործընկերոջ հետ, Միրչա Ջոաննայի հետ խոսել է նաև Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Հյուսիսատլանտյան խորհրդում ունեցած ելույթում Միրզոյանն անդրադարձել է անցած 30 տարիների ընթացքում Հայաստան-ՆԱՏՕ համագործակցությանը, 2020 թվականի Արցախի դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետևանքներին, հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրներին, մասնավորապես Ադրբեջանում ապօրինի պահվող հայ ռազմագերիների և Լեռնային Ղարաբաղ միջազգային կազմակերպությունների մուտքի հարցերին։ Արտգործ նախարարն իր ելույթում շոշափել է նաև ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հեռանկարներն ու հնարավորություններին և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղության պայմանագրի շուրջ առանց նախապայմանների բանակցություններին, ինչպես նաև միջազգային ու տարածաշրջանային անվտանգության մի շարք թեմաներին առնչվող հարցեր։ Հայաստանի արտգործ նախարարությունն անցած շաբաթ հայտարարեց, որ պաշտոնական Երևան առաջիկայում թերևս կդիմի ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահությանը խաղության բանակցություններ նախաձեռնելու հարցով։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնեց, որ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ նոր առաջարկներ է ներկայացրել Հայաստանին ու սպասում է պատասխանի։ Այս շաբաթվա սկզբին էլ Երևանը հայտարարեց, որ պատասխանել է Բաքվի առաջարկներին ու պայմանագրի կնքման բանակցությունների համար դիմել է ՄԽ համանախագահությանը։ Հարգելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, ձեր ուշադրությանը անպայման տեսանյութը դիտեք մինչև վերջ, որպեսզի բաց չթողնեք ոչ մի կարևոր տեղեկություն։ Շոյգուն հեռանում է պաշտպանության նախարարի պաշտոնից, նրան կփոխարինի հայ ազգի սպան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեղյակ եք, Սերգեյ Շոյգուն համարվում էր Ռուսաստանի ղեկավար Պուտինի մտերիմներից մեկը։ Շոյգուն երկար տարիներ եղել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը ու երբեք չի եղել դեպք, որ Պուտինը դժգոհ մնա նրա ծառայությունից, սակայն հաշվի առնելով վերջին դեպքերը, Ռուսաստանի ունեցած հաջողությունները և դժվարությունները Ուկրաինայի դեմ պայքարում, թերևս մտքափոխվել է Ռուսաստանի ղեկավարը, կանաև արկած, որ Պուտինը հեռացնելով Շոյգուին փորձում են նրան քաղության նոխազդարձնել։ Պուտինը Շոյգուին փոխարինող է գտել մի մարդու, ով մեծ